Pirlus Prime Residence. Երևանի նոր կենտրոնը։ Հարցս վերաբերվում է այս համատարած պաշտոնանկություններին։ Ցանկանում եմ պարզաբանել, արդյոք սրանք, ինչպես Նիկոլ Փաշինյանն է ասում, համատարած դժգոհության պատճառով է եղել, թե ըստ ձեր ընդդիմախոսների սրանք նախընտրական էլեմենտներ են պարունակում իրենց մեջ իմիջը բարձրացնելու համար։ Շնորհակալություն հարցի համար, վարչապետը այսօր ևս գրառում է արել դիմասով։ Վստահ եմ, որ ուրբաթորվա կառավարության նիստին հետևել եք եւ վարչապետը դատա իրավական համակարգի հանցավորության վիճակի, ընդհանրապես Հայաստանում իրավակարգի վերաբերյալ հայտնել է իր դիտարկումները եւ դժգոհությունները եւ ըստ էության նաեւ հայտարել է, որ ինքը որոշումներ է կայացնելու եւ որոշումներ է կայացրել։ Այնպես որ որևէ բան անակնկալ չէ, որևէ բան, ինչպես որ դուք նշեցիք, ընդդիմադիրների կողմից իսկ ինչու գիշերով դա արվեց, այսինքն գիշերով այդ տեղեկությունները տարածվեցին եւ քիակե օրով։ Ես հատուկ շեշտեցի, որ ուրբաթորը կառավարության նիստին վարչապետն արդեն խոսել է այդ մասին եւ նշել է, որ ինքը կայացնելու է որոշումներ։ Ինչ վերաբերում է, թե երբ մամուլում հայտնվեց, երբ դա հրապարակային դարձավ, դա այլ հարց է։ Իսկ որոշումները կամ վարչապետի մոտեցումները եւ դիտարկումները բոլորովին այլ հարց է։ Ես ուզում եմ նաեւ նշել, որ հարգելի գործընկերներ, Հայաստանում դատաիրավական համակարգի վերաբերյալ դիտարկումները թե վարչապետի եւ թե կառավարող ուժի կողմից նոր չեն։ Բազմիցս նաեւ վարչապետը կառավարության նիստում խոսել է այս թեմաներով եւ նաեւ մենք էլ որպես խմբակցություն բազմիցս այդ հարցերը բարձրացնել ենք, այդ թվում նաեւ հրապարակային, այդ թվում նաեւ ազգային ժողովում կառավարության այդ հարցը պատասխանի ժամանակ։ Եվ ըստ էության Հայաստանում մարդիկ ունեն արդարության պահանջ եւ մենք չափազանց կարեւորում ենք, որ արդարության պահանջը էմոցիոնալ պահանջից վերաձևակերպվի եւ դառնա ինստիտուցիոնալ իրողություն։ Եվ այս մասով կան արված գործեր, բայց նաեւ կան բաց թողումներ եւ կան չարված գործեր։ Եվ վարչապետը շատ հստակ այդ մասին խոսեց ու սա էլ այդ process-ի տրամաբանական շարունակությունն է։ Եվ սրան պիտի նայել համակարգային եւ կադրային տեսանկյունից, ոչ թե ներքաղաքական կամ ինչպես որ դուք նշեցիք, ինչ որ նախընտրական եւ այլն չկան նման բան։ Եթե գործընկերս ավելացնելու բան ունի։